Ասկան սպեղ գանդեն ձեզ մոտ։ Ոչ ինչ թողար ավի ուանիսան ավի ես։ Ոչ ինչ գրելու։ Բարձ ձեզ, ինչպես է, բրավե։ Շատ լավ է։ Հա, դրամաճյուն ինչպես է։ Շատ լավ է։ Հակարատ են չավ նակեց։ Հա, դուք պիլի բո, ես պիլի շարուտ նակեմ, բայց դուք բավրաստեք մասնակցել։ Normal ես դա պիտի փոխվեն։ Ինչ ես վեր։ Բարձրացնում։ Դուք ինչ եք առաջարկելու պարոն Հովանեսյան օրինակ։ Մենք առաջարկելու ենք փոքր եւ միջին բիզնեսների, ընդանեկան բիզնեսների հարգերի իջեցում, pedagogan պաշտպանվածություն եւ ծտվերը բերման ենթարկելով դեպի pedagogan բյուջե, սոցիալ, դրթական, առողջապահական բանալուր բաներ, մոտորան, կոնկրետոն։ Հա, դուք ասեք, որ ինչպես ասեք։ Չէ, հա որ կնեք կդարձնենք։ Հա, չէ, դուք ասեք, ինչ է, ինչ է։ Չէ, որ էտիկ ընդհանուր ասում եք, բայց տենց անենք փոքր բիզնեսը, բայց ո՞ն։ Եվ ո՞ն ցարի։ Ինչի հաշվի։ Բոլոր թերթերը գրում են, բոլորն արում են, բայց ինչի արժեք լինի, ո՞նց պետք է լինի, այդ ո՞ն ցարին։